Ուրի գործառույթ ուղարկում է իրավասու քնչական մարմին վարույթ նախարարելու հարցը քննարկելու նպատակով։ Այստեղ որևէ անձի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելը կամ քրեական վարույթ նախաձեռնելը չի կարող լինել ինքնանպատակ, և ծմասով կխնդրեմ, եթե հարցադրումը վերաբերում է կոնկրետ հարաբերակումների, նայում ենք որ հարաբերակումների մասով, որոնցում որ կա առերևույթ հանցագործության մասին հաղորդում, դրանք բոլորը ուղարկում են վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու նպատակով։ Եվ ես նաև տեղեկացված եմ, որ պարբերաբար հարցումներ ենք ստանում ամուլի մեր գործընկերների կողմից այս մասով, և ձեզ նկատում ենք տեղեկատվություն, որը ստանում են քնչական մարմիններից։ Օրինակ, լինում են դեպքեր, երբ վարույթ չի նախաձեռնվում, որտեղ առաջնում դիցուկ բացակայում խուլիգանական դրդումը, և ես իրավիճակում սուբյեկտիվ կողմի բացակայության պայմանավորված այդ հանցակազմը անձի ուղղակի մեղսագրվել չի կարող։ Լեզուն կկտրեմ և այլն, նաև ոտքով հարվածել է նիստերի դալիճում, արդյոք իր մեջ չի պարունակում քրեական հանցակազմ։ Լսեք, դուք քրեական, ես խնդրեմ մի փոքր հետ կայ, շնորհակալ եմ։ Քրեական բարձր, հա, ես փորձեմ բարձր, բայց շատ լավ։ Լսեք, քրեական վարույթների հետ կապված պետք է հասկանալ, մենք սահմանափակված ենք քրեերևական նորմով, այսինքն կա կոնկրետ հանցակազմ, հանցակազմը ունի հատկանիշներ, այլ բանը որ արարքը պարսավելի է կամ հանրային խոսույթի տեսանկյունից ընկալելի չէ, անպայման չի, որ նման վարքագիծը լինի պարտադիր քրեերևական։ Դեռ 2012 թվականից վճարվել դատան ունի շատ կայուն նախարարային պրակտիկա, ինչ է նշանակում խուլիգանություն։ Եվ հստակ սահմանված է, որ խուլիգանությունը կատարվում է խուլիգանական դրդումներով, այսինքն հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունքով, և միջանձնային հարաբերություն է այս խուլիգանական դրդումների մեջ պարզապես չեն դահվում։ Այս առումով անընդհատ ակնկալել, որ քրեական օրենսգիրքը պետք է կարգավորի կյանքի բոլոր իրավիճակները, կարծում եմ քրեական օրենսդրության առնվազն անարդար է։ Ձեր կողմից նշված արտահայտությունները, իրենք հանցակազմ կոնկրետ հանգամանքում չեն պահանջում։ Հակառակ դեպքում վստահեցնում եմ ձեզ, որ այդ փաստաթուղթը և դատախազական հսկողության է ենթարկվում, հետագայում նաև դատական վերահսկողության շրջանակներում ակնարկվում։ Կոնկրետ դատախազական հսկողության շրջանակներում մենք գտել ենք, որ չկան խուլիգանական դրդումներ։ Չէ, տեսեք, ներողություն, մեկ ճշտող հարց, այսինքն եթե օրինակ երկու պատգամավոր վիճում են, օրինակ Մհեր Սահակյանի և Վլադիմիր Վարդանյանի միջադեպով, Մհեր Սահակյանի նկատմամբ բան քրեական հետապնդում դուք եկաք խորհրդար, այդ դեպքում եթե մեկ այդ քպական պատգամավոր նիստերի դալիճում հարվածում է մեկը պատգամավորի ոտքով, դրա տարբերությունը ո՞րն է։ Դուք հիմա հատվածային եք ընտրում, ես փորձեմ ավելի ամբողջական ներկնել, որ էլի կարողանանք իրար հասկանալ։ Երբ ես ներկայացնում եմ միջնորդությունը ազգային ժողով, ես ինչ կարևոր հանգամանք էի օգտագործում՝ խուլիգանական դրդում։ Այս իրավիճակում բոլոր են հանգամանքները, որոնք կապված են անհրաժեշտ պաշտպանության հետ, եթե հետևել եք և հիշում եք, անհրաժեշտ պաշտպանության վերաբերյալ բոլոր ներկայացված փաստերը չեն հիմնավորվել գործի նախաքննության ընթացքում, հաստատվել էր խուլիգանական դրդման առկայությունը, և դա էր պատճառը, որ վարույթ էր նախաձեռնված հենց խուլիգանության հանցակազմում։ Այստեղ շատ կարևոր ներկություն կա սուբյեկտիվ կողմը, ինչ դրդմամբ, ինչ մոտիվով է կատարվում առարկա, և եթե բացակայում է խուլիգանական դրդումը, մեկ տվյալ դեպքում խուլիգանության մասին ուղղակի խոսք չի կարելի ասել, որ ինքը ինքը պաշտպանվել է, երբ որտեղ իր մոտ առաջացածությունը, բայց նախաքննությունը այս իրավիճակում գնահատելով ապացույցներից, ես ներկայացրել եմ ապացույցները բավական մանրամասն, եթե հետևել եք, մենք հանգել ենք եզրահանգման, որ այստեղ չկար կարծիքի վարչապետյան, մեկ այլ ԱՄԿ-հարույց դեպքի մասին, որին դատախազությունը էլի անհաղորդ մնաց քրեական վարույթ հարուցելու առումով, Ալեն Սիմոնյանի բաբացկի մասին է, դուք ինչ ուսումնասիրեցիք և ինչ պարզեցիք, արդյոք չկար այդտեղ քրեական գործ հարուցելու կամ նոր օրենսգրքով հիմա ինչպես է կոչվում այդ պրոցեսը, վարույթ նախաձեռնելու Դանիել Լևոնյանը ներկայացրել հաղորդում հանցագործության մասին, որում շեշտադրվել էր խուլիգանության հանցակազմի առկայությունը, կրկին ուղարկվել էր ըստ ենթակառության քնչական մարմին քննարկելու, այսօք առարկում կա խուլիգանական դրդում, թե ոչ։ Տվյալ իրավիճակում էլի 2012 թվականի նախադեպը հիմք ընդունելով պարզվել էր, որ գոյություն ունի միջանձնային հարաբերություն տվյալ իրավիճակում, և առարկը չի կատարվել խուլիգանական դրդումով։ Բացի այդ, եթե հետևել եք, ես եթե չեմ սխալում, հարցում էլ ունեիք ֆակտորներից, և պատասխանել ենք, որ նաև պետական պահպանության ծառայության աշխատակիցների և ոստիկանության աշխատակիցների մասով դատախազությունը միջնորդություններ է ուղարկել համապատասխան մարմինի, խնդրելով քննարկել տվյալ պաշտոնատար անձանց վարքագծում կարգապահական պատասխանատվության հիմքերի առկայության կամ բացակայության հարցը։ Էլի դուք անդադար
Դու մեկ բոլոր հարցը կարգավորել քրի երևական հարաբերությունների շրջանակում, ցավոք սրտի դա կամ բարեբախտաբար դա հնարավոր չէ, որովհետև գոյություն ունեն կարգապահական պատասխանատվության միջոցներ, գոյություն ունի սուբյեկտիվ կողմ, որը տվյալ մասը առնվել ոչ մի դեպքում։ Եվ կներեք Տիկին Վարդապետյան, հիմա եթե մի քաղաքացի թուքում է մյուս մեկ այլ քաղաքացու վրա անձերից վերանալ, նրան որևէ պատիժ հասնում է։ Մենք մասնավոր մեղադրանքի ինստիտուտ, տվյալ դեպքում մեզ համար անհրաժեշտ է, որ այն անձը, ով տուժել է նման վարկածից, ինքը գա և ներմասնի հաղորդում, այսինքն տուժողի բողոք։ Սրանք կոչվում են մասնավոր հերոս։ Կներեք, բայց այս օրենքով մամուլի հրապարակումներն էլ են բավարար, չէ՞։ Ոչ, այս նախկին օրենքում էր, նոր օրենքում մենք լրացուցիչ ուսումնասիրություն ստուգողական գործողություններ ենք իրականացնում վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու համար, բայց միևնույն է, մենք շատ ուշադիր ենք մամուլի բոլոր հրապարակումներին, դուք էլ շատ հետևողական մեզ ուղարկում եք։